Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք դդմիկով կոտլետներ, պարզ, թեթև, միևնույն ժամանակ շատ օգտակար։ Սկսենք պատրաստելը, կկիսվեմ ձեզ հետ պատրաստման եղանակով, բայց մինչև պատրաստելը զգուշացնեմ, որ պատրաստելուց հետո րոպեներ անց ձեր ափսեն ունենալու է հենց այս տեսքը։ Ահա եւ մեզ անհրաժեշտ բանջարեղենները, հիմա այս ամենը պետք է անցկացնենք քերիչով, կանցկացնենք մանր քերիչով, դդմիկը, գազարը, սոխը եւ սխտորը։ Ահա, ավարտելուց հետո այստեղ ավելացնում ենք աղ, այս ամեն ինչը լավ խառնում ենք եւ թողնում ենք, որպեսզի մոտավորապես 30 րոպե հյութը քամվի։ Եվ ահա 30 րոպե անց տեսեք որքան է հյութը քամվել, որքան հյութ է դուրս տվել։ Այժմ մեր զանգվածը տեղափոխում ենք առանձին ամանի մեջ, որպեսզի շարունակենք մեր գործը։ Համեմում ենք կարմիր և սև պղպեղներով, կարող եք նաև կծու պղպեղ ավելացնել ըստ ցանկության։ Խառնում ենք և վերջում ավելացնում ենք ալյուրը։ Այստեղ ես ավելացնում նաև 1 պտղունց փխրեցուցիչ։ Այնուհետև ջեռոցի տապակի մեջ յուղաթուղթ ենք փռում, անպայման բուսայուղ ենք քսում, որպեսզի կարողանանք հեշտ պոկել կոտլետները և գեղեցիկ ձևավորում ենք կոտլետները։ Ջեռոցը միացնում և տաքացնում ենք 170 աստիճան, տեղափոխում ենք ջեռոց, մինչև ստանանք գեղեցիկ ոսկեգույն երանգ։
Այժմ պատրաստենք կոտլետները թավայի մեջ, քանի որ ես մոռացել էի ավելացնել սամիտ, այստեղ կավելացնեմ։ Այժմ թավայի մեջ բուսայուղ ենք լցնում և մարմանդ կրակի վրա տապակում ենք կոտլետները երկու կողմից։ Եվ տեսեք, թե որքան ախորժելի կոտլետներ ենք ստանում։ Իսկ ջեռոցում պատրաստած կոտլետները ավելի համեղ և գեղեցիկ մատուցելու համար ես վերցրել եմ սերուցքային պանիր, մանրացրել եմ ընկույզը և սամիթը։ Այժմ կձևավորենք մեր շքեղ կոտլետները։ Ահա և վերջ, սիրելի հետևորդներ, սա էլ մեր ջեռոցում պատրաստած կոտլետների վերջնական տեսքը։ Ասեմ, որ անչափ համեղ էր ստացվել, երեխաները նույնպես շատ հավանեցին, խորհուրդ կտամ փորձեք, կիսվեք մեկնաբանություններում, թե ինչպես է ստացվել, ինձ համար շատ կարևոր է ձեր կարծիքը։ Մեկնաբանություններում կարող եք գրել նաև, թե ինչ կցանկանաք, որպեսզի հաջորդիվ պատրաստեմ, ես սիրով կընթերցեմ և կաշխատեմ պատրաստել, իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, շնորհակալություն, որ հետևում եք, մեկնաբանություններ եք գրում, կհանդիպենք մինչև նոր հաջորդ համեղ տեսանյութեր։